Երևի մենք ենք մեղավոր, որ չենք ռեկլամում մեր գործողությունները։ Պարոն նախագահ, հիմա էլ Ադրբեջանից ասում են Հայաստան ԵՄ փաստաթուղթն է խանգարում խաղաղության գործընթացին, հետո էլ ինչ պիտի խանգարի, ասում են այդ փաստաթուղթը, փաստաթուղթում նշում է արցախցիների փախստականների իրավունքի մասին, ռազմագերիների մասին ու մեզ խանգարում է։ Բայց ես ինչ իմանամ, ինչ կխանգարի։ Դուք ո՞նց եք վերաբերվում սենց հայտարարություններին։ Մի բան կհնարեն, կխանգարի, ասինքն ձեր կարծիքով հիմա խաղաղություն են հաստատում, երկու կողմը գնում են այդ ուղղությամբ, ինչ որ բանը։ Դա ասում են, ասում են, էլի։ Հեսա կտեսնենք։ Ինչ ասես, ինչ ասես, ասում են, 44 օր չէին ասում, հաղթում ենք։ Ինչ ասես, ասում են, էլի։ Ասինքն իրանց ասելը չեմ կարծում, որ տենց մեծ նշանակություն պիտի ունենա, էլի։ Ես չեմ ասում իրանց ասածը ինչ պետք է հակադարձել եւ այլն, բայց բոլոր դեպքերում բոլոր ասածներին չի որ պետք է հավատալ, էլի։ Պարոն նախագահ, եւ նաեւ բանակցային փաթեթի մասին ձեր մանրամասն վերլուծությանը անդրադառնանք։ Դուք ձեր շեշտադրումները արեցիք, ամեն դեպքում հակառակ կողմից պատասխանում են, դե հարց լուծող եք մինչեւ